Արցախից տեղափոխված փոքրիկը խաղաղություն է ուզում։ Մակի գրասենյակի մոտ առավոտից մարդա շատ էր ճանաչում։ Մի եղեք քույր, Էրդողան Ահաբեկիչ, իջեք ներքև, վանկարկումներով ցուսարաները պահանջում են չլռել, ճանաչել Արցախը, դադարեցնել ադրբեջանա-թուրքական ագրեսիան։ Մենք արդեն 20 օրից ավել ինչ պատերազմում ենք, եւ երկու անգամ զինադադար է խախտվել, եւ միավորված ազգերի կազմակերպությունը, տեսնելով նաեւ մարդասիրական զինադադարի խախտումները, ինչպես նաեւ խաղաղ բնակության շրջանում այդքան մեծականակ մեր զոհերն ու ավերվածությունները, եւ Հայաստանի հանդեպ համաշխարային լրությունը եւ Արցախի հանդեպ համաշխարային լրությունը պարտավոր է միջամտել եւ հանդես գալ խաղաղասիրական քայլերով։ Մեր պահանջն է, որ հստակ արձագանք տրվի, ինչ է կատարվում Լեռնային Ղարաբաղում կամ ավելի ճիշտ Արցախում, թե ինչքան խաղաղ բնակչություն է զոհվում Ալիևի, Էրդողանի եւ Ահաբեկչական խմբավորումների կողմից, եւ միջազգային հանրությունը այս ամեն ինչի շուրջ պահպանում է այդ իր լուրջ ազգությունը, որի արդյունքում կարող է ցեղասպանություն լինի, եւ ամբողջ դրանը միտվում էթնիկ զտման է գնում ամեն ինչը, եւ մեր պահանջը այսօր այն է, որ այս միջազգային կառույցը, որ Հայաստանում շատ երկար ժամանակ ինչ-որ գործունեություն է ծավալում, իրեն դրսևորի։ Եթե չէ, իրենք մեզ պետք չեն։ Ինչի համար ենք մենք գրասենյակը պահում Հայաստանում, եթե իրենք որևէ կերպ չեն աջակցելու հայ ժողովրդին, մեր իրական մղումներին, մեր ճիշտ ու արդարացի քայլերին։ Ադրբեջանա-թուրքական ագրեսիան դատապարտող հայտարարություններ պետք է հնչեն, որոնց պետք է հետևեն պատժամիջոցները, սակայն դեռ աշխարհից արձագանք չկա։ Ցուցարարները ծրարով նամակ էին բերել փոխանցելու գրասենյակի հայաստանյան ներկայացուցչին։ Բողոքի ակցիայի մասնակիցներից մի քանիսին ում հաջողվեց գրասենյակ մտնել, լրագրողներին հայտնեցին, որ մակի հայաստանյան գրասենյակի հանձնակատարը տեղում չէր։